Երեկ ես դաշտի մեջն էի, հենց կարտոշկի բուկը գլացել, որ կարկուտն եկավ, իստակ լեղկես լացավ գետին։ Էս կառավարությունն է պես, ժողովրդի մասին մտածող չէ, ամեն մարդ իրա ջեբին է մսած։ Պես Հայաստանի գլեր, նոր կլաջենք։ Բայց երեկ եք, արտասրպետարը դա, դեր ում է պես։ Այդ պուլտը նոր մեր գյուղապետի մոտն էր, մենք բանք ենք։ Հələ էլի փրկեր կեինք, մինչև վերջ կպահեր աշունը։ Մենք տարել ենք Կիրովական, Կիրովականից մի ուշացան ենք էլի։ Կարգոտը կգա ջարդե պերձին նոր կկերակեն, դիք вообще մեզ ձեր չի տա։ Մարմաշենը առնելու համար համաֆինանսավորման տարբերակ կա։ Գյուղապետը, գյուղապետարանը, դուք ինչի մարը։ Գյուղապետարանը Դու նախարարություն, գյուղարարություն ինչի մարը, մենակ փող առնելու համար։ Ուրեմն Շիրակի Ինձ չի հետաքրքիր, ինձ հետաքրքիր որ ավարտի 60 հատ հակակարկտային դրված։ 50 հատը գյուղապետարաններն են առել։ Պետք է 1000 հատ դրեք, ապրենք, չէ, թոնաքսիկներ ենք, մենակ մեզ էր, մեր հաշվին չապրենք։ Լավ, Ինչքան տևեց այդ։ Տևել է ուղիղ 18 րոպե։ Ու ամբողջ դաշտերը, հա։ Սաղ այսպես պլաշնը բեռնած կու գար։ Սինգ արդեն 24 ժամ համարյա անցել է։ Վերջ դատարկ։ Սի կիսատ երկու հատ բան է մնացել վերեն։ Ես ցանել եմ հացադիկ եւ ցանել եմ գարի, ունեմ կարտոշկա, ոչ մի բան չի մնացել, խո ջան։ 100%-անոց տուժվել ենք։ Ցորեն, գարի, կարտոֆիլ, ամեն ինչ։ Հեչ բան։ Պրինցիպիսիկ մենակ անասնակեն է կերնաս քաղը տանիս։ Գլուխ չկա, հա։ Հա։ Բերեն հադիկ կա։ Հա։ Ստեղ էլ է։ Սպես։ Ստեղ ինչ քաղ ես։ Գյուղապետարանի ցորենն առեցանել ենք, եմի երկուս կուկան կսեն փողը տվեք, բայց ուր դից տաս, էդիկ դի քաղեմ որ ես բանեմ ծախեմ տամ, չէ՞ գյուղապետարանի փողը։ Բայց ուր դից տամ ես, վերես 160 դրամ ցորեն են ծախել։ Կոնե հագակարգտային կայան դնեն, պարտքով կանեն, ինչ կանեն անեն։ Առաջի անգամն է, որ կարկուտը այսպես 10, 10, 20, ինչքան ես ինձ հիշում եմ, կարկուտը եկե խպետ արել է ու ոչինչ չենք ստացել։ Կարծում եք ճանապարհ փակելով հարցի լուծում։ Դե գոնե մեր ձենը լսելի կեղնի ուրիշ տեղեր, էլի։ Օրինակ Արամեկ օգուտ ունի։